Արամ Սարգսյանը խոսում է ներքաղաքական զարգացումներից, բաց թողումներից ու ձեռքբերումներից։ Պատմությունը սկսում է ԽՍՀՄ փլուզումից։ Ըստ նրա, հենց այդ ընթացքում մենք շատ սխալներ ենք թույլ տվել։ Մասիսում այսօր արդիական խնդիրները շատ են, սկսած Բերքի մթերումից մինչև գյուղացու համար հարկային քաղաքականության վերանայում։ Արամ Սարգսյանը մեկ լուծում է տեսնում. ոչ թե անհատը, այլ պետությունը պետք է մթերի Բերքը։ Դեմոկրատական կուսակցությունը նախընտրական ծրագրի առաջին կետով պատրաստվում է ձևավորել կառավարման նոր համակարգ, տնտեսական բարեփոխումներն էլ սկսել գյուղից, այնպես որ դրանք տեսանելի լինեն ցանկացած գյուղացու։ Մենք 20 տարի ասում էինք, որ գյուղը անհրաժեշտություն ունի կոոպերացիայի, բայց ո՞ր կոոպերացիայի։ Մենք չէինք ասում նորից հողը հետ վերցնենք, չնայած այն ինչ որ արվեց 91 թվականին, դա ուղղակի կորստաբեր էր մեր ժողովրդի համար, երբ որ ուղղակի ձեզ չէ, ձեր ծնողներին բաժանեցին հողակտոր ու ասեցին գնա, ո՞նց ուզում ես գլուխդ պահի։ Հայաստանում ստվերային տնտեսությունում շրջանառվում է 1.5 միլիոն դոլար։ Դրանք պետք է մտնեն պետբյուջե, ասում է Արամ Սարգսյանը։ Կուսակցության գաղափարախոսության և նախընտրական ծրագրերի հիմքում կապիտալիզմի դեմ պայքարն է։ Դահլիճում հարցեր չհնչեցին։ Փոխարենը մասնակիցները Արամ Սարգսյանին դրսում են սպասում։ Դեմքուսի ղեկավարը լսեց նրանց խնդիրները և հիշեցրեց իրենց նախընտրական կարգախոսը. «Ես մենք ենք, յուրաքանչյուր ես մենքի մի մասն է»։ Սպարտակ Գրիշյան, Վահե Եղիազարյան, ժամը լրատվական։